Էվոկաբանկը նշում է այս տարի բանկի հիմնադրման 35 ամյակը։ Եւ այսօր Երևանի օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում հատուկ միջոցառում է, որին հրավիրված են գործընկերները, այդ թվում եւ մենք։ Մենք շնորհավորում ենք մեր սիրելի բանկին եւ սիրով ներկայացնում այս բացառիկ երեկոն։ Այս տարի Էվոկաբանկը նշում է իր հիմնադրման 35 ամյակը, ինչը բավականին մեծ ձեռքբերում է ֆինանսական հաստատության համար Հայաստանում։ Այսօր առավոտյան ունեցանք շատ հետաքրքիր կոնֆերանս միջազգային խոսնակների ներկայությամբ, իսկ այժմ մենք հրավիրել ենք մեր լավագույն հաճախորդներին, հյուրերին արտերկրից, որպեսզի նշենք բանկի հիմնադրման 35 ամյակը։ Սա կարևոր միջոցառում է, ունենալու ենք գեղեցիկ երեկո, գեղեցիկ երաժշտական ծրագիր եւ բոլոր հյուրերին սպասվում են բազմաթիվ անակնկալներ։ Պաշտոնական ողջույնի եւ բանկի պատմությունը հակիրճ ներկայացնելուց հետո հյուրերը հայտնվեցին տանիքում, որտեղ բոլորին սպասվում էր հյուրասիրություն, գեղեցիկ երևանյան տեսարան եւ ջազային կատարումներ լեգենդար Մալխասի կողմից։ Էվոկաբանկի հետ եւ ամբողջ անձնակազմի հետ թե համագործակցությունը, թե ընկերությունը իրոք շատ թանկ է ինձ համար, շատ բարձր որակի ընկերություն է եւ այդ ամենը արտացոլվում է բնականաբար իրանց որևէ գործողության մեջ։ Տեսնում եք, միշտ ամեն ինչը շատ բարձր որակի է։ Ամենահայտնի ձայներից մեկին, Եվրոպայի, Իտալիայի, աշխարհի։ Եկեք ծափահարենք։ Ինգրիդ! Բարի երեկո, Հայաստան! Բաշա, կոմպլեքս չունեմ։ Բարև,